Աղոթքի նախաճաշին մասնակցող քրիստոնեական կազմակերպություններից մեկի ներկայացուցիչները հանդիպել են նաև Ամենայն Հայոց Կաթողիկոսին, որի պաշտոնավարումը իշխանությունները չեն ընդունում։ Կազմակերպությունը ցանկություն է հայտնել կալանավայրում տեսակցել Միքայել, Բագրատ սրբազաններին ու գործարար Սամվել Կարապետյանին, բայց մերժվել է։ Our intention was to document the conditions of their detention. Մեր նպատակն էր փաստագրել նրանց պահման պայմանները, գնահատել նրանց վիճակը և հասկանալ, թե ինչի համար են նրանք մեղադրվում։ Բայց Արդարադատության նախարարությունից մեզ ասացին, որ չեն թույլատրում այցելել բանտարկված հոգևորականներին և մյուսներին։ Ընդ որում ամսի 13-ով թվագրված նամակը մեզ միայն երեկ, նոյեմբերի 14-ին է ուղարկվել։ Նշված էր, որ մեր դիմումը Արդարադատության նախարարության իրավասություններից դուրս է։ Մենք իրավաբանների հետ ենք խորհրդակցել և մեզ ասացին, որ դա փաստացի այդպես չէ։ Մեզ մասնակի տեղեկատվություն են տվել, թե ինչպես կարող ենք հետագայում դիմել ու այցելել ազատազրկվածներին։ And we intend to again apply for permission to visit these prisoners. Մտադիր ենք նորից դիմել, որպեսզի տեսակցենք նրանց։ Մենք չենք կարող լռել մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ, այն էլ մի քաղաքում, որտեղ աղոթքի նախաճաշ են անցկացնում վարչապետի հովանավորությամբ։ Մենք տեսնում ենք, որ եկեղեցու դեմ արշավը աճում է։ We see a progression in the state's campaign against the church.